գոբելենը ստեղծվել է Ֆրանսիայում։ Գոբելենը ունը գոբելեն եղբայրների ազգանունն է եղել։ Գոբելենի ժամանակին գործել են տղամարդիկ, բայց հիմա ավելի շատ կնայք են զբաղվում գոբելենով։ Գոբելենը ավելի տնակյաց գործ է, ինքը աշխատատար է, ժամանակատար է, ու ավելի շատ կենցաղի հետ կապված է։ Ինձ թվում է կանայք, երբ որ տանը գոբելեն են գործում, ավելի կենցաղից նաև կտրվելու հիմք է, որպեսզի ավելի թեթևանան։ Իհարկե տղամարդ գոբելենագործներ էլ կան մեր օրերում, բայց ինձ կանանց գործերը ավելի դուր է գալ, որտեղ մի հատ նուրբ երանգ կա, որը որ կինը կարող է դա դնել միայն մեջը։ Որ սկսում ենք ռամկանի վրա ամրացնում ենք մեխեր, մեխերի վրա ամրացնում ենք հենքը, հենքը մեր գոբելենի հիմքն է։ Գոբելենի հիմքի վրա մենք արդեն սկսում ենք գունավոր թելերով գործել արդեն պատկերը։ Խումբը կոչվում է գոբելենի և դիզայնի խումբ, բազմաֆունկցիոնալ է, նաև բիոկերամիկայով ենք զբաղվում, սկզբում նկարչությունն ենք դնում։ Գունային ճաշակը զարգացնելուց հետո նոր անցնում ենք մնացած նյութերին, այսինքն սկսում ենք թելերով նկարել, ես միշտ այդպես եմ ասում։ Նկարչությունը ավելի շատ է ոգեշնչում, եթե նկարելուց հոգնում եմ, դիմում եմ կերսեդային, որպեսզի մի ուրիշ զբաղմունք գտնեմ ինձ համար, օրինակ բիոկերամիկայով զբաղվեմ։ Ես այսօր սարքեցի բիոկերամիկայից ձնեմարդ, լուսին, այդպիսին բաներ։ Այդ դրանք ես սարքում եմ տոնածառի համար, տոնածառի խաղալիք։ Ես բոլորին ցույց եմ տալի, թե ինչ եմ անում, ասում եմ, տեսեք, ես էսի մենակով եմ նկարել, ընկեր Սեդան ինձի չի օգնե, ու դենց իրենք հավատում են։ Մանկուց հետաքրքրություններ եմ ունեցել կերպարվեստի նկատմամբ ու երբ որ մտա այս դասարան, հասկացա, որ այդ ամեն ինչը կարող եմ իրագործել։ Այստեղ եթե մինչև այդ ես միայն գույներով էի նկարում, հիմա արդեն երանգներ եմ զգում, դա ինձ ավելի է ոգևորում։ Այսինքն գույնը, որ միայն դու նկարում ես ու սենց ոնց որ նկարդ լինի ավելի պարզ, երբ որ երանգներով ես նկարում, ավելի հետաքրքիր է դառնում քո նկարը։ Գոբելենը գործելու ժամանակ օգտագործում ենք պատարակախ, պատարակախով թելերը ամրանում են, ավելի հավասար են լինում։ Որպեսզի չներկվի մեր շորերը, մենք մեր տնից բերում ենք պապայի վերնաշապիկներից։ Մի անգամ Վիոլետան հագել էր իր հայրիկի վերնաշապիկը, թևերը շատ երկար էին, բոլորը սկսեցին ծիծաղալ իր վրա։ Ես փորձում եմ իմ գոգնոցները հագնեմ, որովհետև ես որ իմ հայրիկի վերնաշապիկը հագնում եմ, չեմ կարողանում քայլեմ։ Գունային տեխնիկա ունենք մենք նաև, գունային շրջան ունենք, ու երբ որ ես ասում եմ երեխե, գիտեք, աշխարհում գոյություն ունի 3 գույն հիմքը, բայց դա բայց գույնը, բայց գույնը սկսում են ցած խառնվել իրար, իրենց համար անսովորա լսել օխրա, գրապլակ, ճահճական աչը մեր ազգային։ Սկզբում, որ ես հաճախում էի գոբելենի խմբակը, ես խառնում էի գույները, որպեսզի նոր երանգ ստանայ։ Մի անգամ էլ տանը դեղին ու կարմիրը խառնվեցին իրար, և ես փորձեցի ուրիշ գույներ խառնել երանգ ստանալու համար, ու այդպես ես անուն որոշեցի իմ գույնին։ Դրան, քանի որ ես շատ եմ սիրում պատմություն, դրեցի պատմագույն։ Ես մի նապաստակ ունեմ, իսկական նապաստակ, և քանի որ ուզում էի նրան իր գույնը փոխել,
Եվ շատ էր ինձ դուր եկել իմ ստեղծած գույնը։ Ես փորձեցի իրեն ներկեմ, բայց հենց բռնեցին, ա փախավ։ Երկու ցուցահանդես վաճառք ենք ունեցել։ Վաճառել եմ ձուկեի պատրաստել բիոկերամիկայից եւ այդ զատիկին նվիրվածելի հավը իջ ձվիկներով։ Պահել եմ այդ գումարը, ձեռքս չի գնում, որ ծախսեմ, բայց դեռ մտածում եմ, որ ավելի պրոֆեսիոնալ ներկերի համար օգտագործեմ գումարս։ Պատրաստել ենք ամենը մեկ աշխատանք։ Դա հեքիաթային մի տնակ էր, բիոկերամիկա էր։ Երբ եկան գնելու, միանգամից ցանկացան գնել, եւ ես շատ գնահատված զգացի։ Ձերքի գործը դա անգնահատելի գործ է միշտ էլ ու ամենահրաշք բանն է, որ դու քո մի մասնիկը կարողանում ես տաս դիմացինին ու դիմացինը դա գնում է, քեզ նույն տանում է իրենց տուն։ Ես նպատակ ունեմ, որ մեծանամ մուտ ֆիլմ նկարեմ։ Օրինակ այդ մուտի մեջ կարող են լինել դետալներ, որոնք ես կարողանամ պատկերել գոբելենով, կամ կարող եմ մուտի մեջ հենց ցույց տալ, որ հերոսները այդ աշխատում են գոբելենով կամ բիոկերամիկայով։ Ամալիային էլ կպատկերեի մուտում որպես առանձին կերպար, որովհետև դասարանում այն ամենացայտուն այդ ընկերասեր կերպարը ինքն է։ Ես շատ ուրախ եմ դասարանի նկատմամբ, սիրում եմ փոքրերի հետ աշխատել, օգնել փոքրերին։ Երևի կպատկերացնի ինձ հենց փոքրերի հետ աշխատելուց իր մուլտֆիլմում։ Հայրիկս կոշկակար է, ինձ միշտ ասում է, ինչ որ նոր բան մտածի։ Ես մտածում եմ, որ գործեմ գոբելենով այդ թեկուզ սապոկ լինի կամ կոշիկ, որ տամ, ասենք, պապաս կարի կամ ինչ որ բան էլ ինքը ավելացնի վրան, դառնա նորաձևություն։ Հուսով եմ, որ փոխվում են։ Հուսով եմ ես կարողանում եմ տամեն մի մասնիկը, որը որ իրենց կփոխի, որ իրանք չեն տեսնի նենց, ոնց որ բոլորն են տեսնում կյանքը։ Սիրում եմ մտածել ամեն ինչի մասին։ Մարդկանց հետ շփվելուց միշտ մտածում եմ իրան ինչ գույնի մեջ կպատկերացնեմ, օրինակ մեր դասարանում ընկերսը դա ես պատկերացնում եմ կարմիրի, կարմիր գույնի մեջ, ինձ պատկերացնում եմ կապույտ գույնի մեջ։ Իմ հեքիաթի հերոսը Անահիտն է։ Ես մտածում եմ, որ Անահիտին կարող եմ նկարել, կարող եմ գործել, կարող եմ խմորով պատրաստել։ Իմ հեքիաթի ամենագլխավոր հերոսուհին Ալիսան է։ Ալիսան ապրում է հրաշների աշխարհում։ Իմ կարծիքով ես ապրում եմ կախարդական աշխարհում։ Երբ որ եկա առաջին օրը, ընկերսը դան ինձ ասեց, որ ստեղ մի հատ կանոն կա, որ ես չլսեմ, չի կարելի, չեմ կարողանում, ուտենց ես էլ տենց բաներ չեմ ասում, անում, հետո ինքը գալիս է ինձ օգնում է։ Ինձ հավատացի ու սկսեցի մեջ անցած ասել, ես կարող եմ, ես կարող եմ, իմ հետ ամեն ինչ կստացվի։ Երկար աշխատանք է պահանջում, չեմ կարողանում երեխաների մեջից հանելու, մեծ դեր ունի ծնողի ներդրումը, որպեսզի ծնողը տաննել աշխատի իր հետ, որ իրենց մեջ չմտցնեն, դա եղեցիկ չի, տգեղ է, լավը չես արել, նա ավելի լավն է արել, պետք է երեխան հասկանա, որ ինքը ամենալավն է։ Երեխաներ ստեղծում են այն, ինչ որ մենք չենք տեսնի, մեզ հասու չի մեծերիս։ Կարևորը, որ հեքիաթ տեսնի երեխան, կարևորը, որ
հեքիաթով ապրի ու իր մտքերը հեքիաթ լինի։